20000 իշտրակ չէ գրել ինձ։ Ես իշտոր մեկը ասաց, որ դու կարող ես գնալ։ Չէ, ես եմ պատրաստում գնամ, որտեղ օրենքը արհամարացնում է։ Ինչ արհամարացնում է։ Օրենքը, բարիկի դրածը։ Ոչ, ես բարիկի դրածը մարդ ասաց, դրանձնագիրը։ Դրանձնագիրը չունե՞ ասաց։ Չէ, տվյալները չունեմ։ Հրաժարվում է ձեր կողմից։ Հրաժարվում է։ Հիմա եթե դուք Ինձ է տարեք։ Ինձ է տարեք։